ներկայացի եկել Աստծո նամակ։ Եմ մեր սրբազան հայրապետների հաստատած կանոնների համաձայն հսարակապելու Սուրբ Աստուծո անկորոշ։ Մենք բոլորս ուսուցում ենք Աստծո միաբան սիրով բարի։ Օրդին պիան հասնի եւ երկնային անհրաժեշտական աճում։ Finally the silence, looking out, looking back across the sky, trying to find a meaning, knowing that I just left it all behind. Still I smell a lingering softness. Where did she go? I